Եթե ունենք 1000 դոլարին համարժեք գումար, ինչ կարող ենք ակնկալել։ Եթե մենք ակնկալում ենք, որ այդ գումարը շատ արագ կրկնապատկելու ենք կամ գտնելու ենք մի այնպիսի ներդրում, որի մասին ոչ մեկ չգիտի, հավանաբար դա տեղի չի ունենա եւ պետք է հիասթափեցնեմ ձեզ։ Հետևաբար պետք է ձևակերպել շատ ավելի իրատեսական, կարելի ասել, գետնին կպած ակնկալիքներ։ Ավելի իրատեսական նպատակներ կլինեն տեսնել, թե ինչպես են աշխատում տարբեր ներդրումները, թե ինչպես ենք մենք հոգեբանորեն արձագանքում տարբեր իրավիճակներին, հատկապես երբ ունենում ենք կորուստներ, եւ ինչ կարող ենք սովորել մեր սխալներից հետագայում, երբ ավելի մեծ գումարներ կունենանք, ավելի մեծ գումարների ներդրումներ կանենք, որպեսզի խուսափենք արդեն իսկ կատարած սխալներից ավելի փոքր գումարով, որպեսզի հետագայում ավելի մեծ գումարի դեպքում այդ սխալները ավելի մեծ եւ ավելի ցավոտ չլինեն։